Բարեզես, առաջին եթերում դուք դիտում եք գլխավոր թողարկում, այսօր ծրագրում։ Խորհրդակցություն դատա իրավական համակարգի ներկայացուցիչների մասնակցությամբ։ Արդարության արմատավորման գործընթացը հետադարձ չունի, ասել է Հանրապետության նախագահը։ Այսօր ձերբակալվել են սոցիալական ապահովության պետական ծառայության նախկին պետը և վճարային ծառայության ու կենտրոնական ապահովության վարչությունների պետերը։ Սաֆարովը պետք է մնար Հունգարիայի բանտում, կրելով ողջ պատժաժամկետը։ Այդ սպայի վերադարձն ակտիվ զինծառայության խորապես անհամատեղելի է այն պատժի հետ, որը նա դեռ պետք է կրելիս լիներ, ասել է Միացյալ Նահանգների փոխպետ քարտուղար Ֆիլիպ Գորդոնը։ Մամետականների անմեղությունը ֆիլմի հեղինակը ձերբակալվել է։ Ձերբակալությունն իրականացվել է Լոս Անջելես, լրագրողների օգնությամբ։ Մհեր Մկրտչյանի արձանը վանդալների զոհ, ընդամենը օրեր առաջ տեղադրված արձանը տեղափոխվել է վերականգնման, մնում է չափել վանդալի բարոյազերկման աստիճանը։ Իրավունքի գերակայության և արդարության արմատավորում մեր հասարակական կյանքի բոլոր ոլորտներում։ Այսօր դատա իրավական համակարգի ներկայացուցիչների մասնակցությամբ հրավիրած խորհրդակցության ընթացքում, որպես հիմնական ուղենիշ, հայտարարել է Հանրապետության նախագահը։ Նախագահ Սարգսյանն ընդգծել է, որ դատարաններում գործերը չպետք է որակի հաշվին արագ քննվեն և հապճեպ որոշում ներկայացվեն, բայց արհեստական ձգձգումներն ուղղակի անթույլատրելի են։ Խորհրդակցության ժամանակ ներկայացվել են առաջին ասիանի դատարաններում գործերի ողջամիտ ժամկետում քննությունը խոչընդոտող մի շարք պատճառներ։ Ինչպեսիք են մասնավորաբար դատարանների ոչ համաչափ ծանրաբեռնվածությունը կապված տարածքային ընդդատության հետ, ինչպես նաև նույն դատարանի դատավորների միջև գործերի ոչ համաչափ բաշխվածությունը։ Հանրապետության նախագահի հանձնարարությամբ մշակվում է դատարանների գործնեության գնահատման համակարգ, որի հիմնական տարրերից մեկը դատական գործերի քննության ողջամիտ ժամկետն է լինելու։ Այս և Վճռաբեկ դատարանի գործնեության արդյունավետության բարձրացման, դատարանների ծանրաբեռնվածության ոլորտին առնչվող մի շարք այլ հարցերն էին դատաիրավական համակարգի ներկայացուցիչների մասնակցությամբ երկրի ղեկավարի հրավիրած խորհրդակցության առանցքում։ Համակարգի խնդիրների վերաբերյալ զեկույցներ են ներկայացրել Վճռաբեկ դատարանի նախագահը, արդարադատության նախարարը, Փաստաբանների պալատի նախագահը։ Հանրապետության նախագահը հանձնարարել է զեկույցներում ներկայացված առաջարկները լրացուցիչ քննարկման առարկա դարձնել և նախապատրաստել անհրաժեշտ օրենսդրական փոփոխությունների փաթեթ։ Մեկ անգամ չի, որ առիթ եմ ունեցել ասելու, որ դատարանների բնականոն գործնեությանը վերաբերող ցանկացած խնդիր պահանջում է լրջագույն վերաբերմունք։ Նման հարցերին վերապահումներ ու մոտեցումները պարզապես անթույլատրելի են և աններելի։ Արդարադատության համակարգի արդյունավետությունը չի կարող և չպետք է կախված լինի կոնկրետ անձանցից կամ այդ անձանց թերի և անբարեխիղճ աշխատանքից։ Մենք ունենք հստակ ուղենիշ իրավունքի գերակայության և արդարության արմատավորում մեր հասարակական կյանքի բոլոր ոլորտներում։ Նախագահը վստահ է, այս ճանապարհին եղած յուրաքանչյուր խոչընդոտ հաղթահարելի է, անթույլատրելի և անընդունելի է որևէ անտարբերություն կամ ձախողման արդարացում։ Սերժ Սարգսյանի խոսքով ժամանակն է վերջնականապես հասկանալ, որ այս գործընթացը հետադարձ չունի, դրան պետք է համընթաց գնալ, ովքեր համընթաց չգնացին, նրանք ապագա չունեն, նշել է երկրի ղեկավարը։ Դատարանների ծանրաբեռնվածության և գործերի արագ քննության հարցին անդրադարձն արդեն երկրորդն է, առաջինը մեկ տարի առաջ էր։ Այդ ժամանակ բացահայտվել էին այսօր մոտ դատական համակարգում առկա թե օբյեկտիվ, թե սուբյեկտիվ խնդիրներ և տրվել էին դրանք վերացնելուն ուղված հանձնահարականներ։ Ես կարծում եմ, որ քրեական, վարչական գործերի քննության ձգձգումը ամենավարկաբեկող հանգամանքն է մեր դատական համակարգի համար, և ոչ միայն դատական համակարգի համար, ընդհանրապես ոչ մեր իշխանության համար։ Ես չեմ ասում, որ գործերը պետք է հապճեպ նայել, հապճեպ որոշում ներկայացնել, ոչ, բայց արհեստական ձգձգումները ուղղակի անթույլատրելի են։ Նախագահն առանձնակի ուշադրություն է դարձրել նախորդ խորհրդակցությունների ընթացքում բարձրացված խնդիրների լուծման կապակցությամբ տրված հանձնարարականների կատարմանը և դատարանների բնականոն գործնեության ապահովման առումով դրանց կարևորությանը։ Խորհրդակցությանն արձանագրվել է, որ գործերի ողջամիտ ժամկետում քննությանը խոչընդոտող սուբյեկտիվ բնույթ ունեցող պատճառները ամբողջությամբ չեն վերացվել և դրանք շարունակում են բացասական ազդեցություն թողնել դատավորների ծանրաբեռնվածության վրա։ Քննարկման ենթարկա հաջորդ հարցը Վճռաբեկ դատարանի գործնեության արդյունավետության բարձրացումն է։ Այս տարվա հուլիսին Փաստաբանների պալատի նախաձեռնությամբ մենք քննարկել ենք այս խնդիրը և ձեզ դարձյալ տվել ենք դրա կապակցությամբ կառուցողական առաջարկություններ ներկայացնելու հանձնահարականներ։ Ակնկալում եմ, որ դրանք լինելու են հենց այդպիսին խնդրի լուծման հստակ
միտվածությամբ։ Ինչ վերաբերում է օբյեկտիվ խնդիրներին, նախագահը հանձնարարել է կատարել օրենսդրական փոփոխություններ եւ մի շարք դատարաններում դատավորների ծանրաբեռնվածության վիճակագրական տվյալների ամփոփման արդյունքներից ելնելով ավելացնել դատավորների քանակը։ Պատասխանատու կառույցների ղեկավարներին հանձնարարվել է առավելագույն ստեղմ ժամկետներում նաեւ օրենսդրական բնույթի այլ միջոցներ ձեռնարկել դատարանների ծանրաբեռնվածությունը նվազեցնելու համար։ Մայա Խաչատրյան, Առաջին լրատվական։ Ձերբակալվել է սոցիալական ապահովության պետական ծառայության նախկին ղեկավար Վազգեն Խաչիկյանը։ Ոստիկանության քննչական վարչության գլխավոր վարչության հատուկ կարևոր գործերի քննության վարչության վարույթում քննվող քրեական գործով քրեական օրենսգրքի մի քանի հոդվածներով նախատեսված հանցագործություն կատարելու կասկածանքով ձերբակալվել է Վազգեն Խաչիկյանը, ձերբակալվել են նաև նույն կառույցի վճարային ծառայության նախկին պետ Հովանես Գրիգորյանը և կենսաթոշակային ապահովության և առանձին ծրագրերի վարչության պետ Աշոտ Աբրահամյանը։ Երկօրյա աշխատանքային այցով Յալթայում էր վարչապետ Իգնան Սարգսյանի գլխավորած պատվիրակությունը։ Այսօր առավոտյան Լիվադա պատմական պալատում Հայաստանի վարչապետը մասնակցել է ԱՊՀ անդամպետությունների ղեկավարների նիստին։ Օրակարգում 20-ից ավելի հարցեր էին։ Դրանք վերաբերում են ԱՊՀ շրջանակներում համագործակցության մի շարք ոլորտների, ազատ առևտրի գոտու ընդլայնումից մինչև պատերազմի վետերաններին սոցիալական աջակցության համատեղ ծրագրեր։ Տիգրան Սարգսյանը մասնակցել է նաև Յալթայի գործարար հանդիպումներ բիզնես ֆորումին, իսկ երեկոյան հանդիպել Ռուսաստանի Դաշնության վարչապետի հետ։ Ղրիմն այսօրերին հանգստավայր չէ, Սիմֆերոպոլի օդակայանը 11 բարձրաստիճան պաշտոնյաների է ընդունել, ԱՊՀ անդամպետությունների ղեկավարների նիստ ու զուգահեռ բիզնես ֆորում, այստեղ է նաև վարչապետ Տիգրան Սարգսյանի գլխավորած պատվիրակությունը։ Պատմական Լիվադա պալատում ԱՊՀ վարչապետների հանդիպումներն արդեն ավանդական են, նաև լուսանկարը։ Հետո արդեն վարչապետների հանդիպումը նեղ կազմով, ապա ԱՊՀ վարչապետների խորհրդի նիստ ավելի քան 20 հարցերի քննարկմամբ։ Ընդհանրապես ԱՊՀ-ն բավականին լայն ոլորտով համաձայնագրել է կնքում ԱՊՀ շրջանակներում, Հայաստանը այդ կողմից բավական ակտիվ է, մենք գրեթե բոլոր պայմանագրերին միանում, ԱՊՀ տարածքը հնարավորություն է ստեղծում, որպեսզի խորհրդային միության փլուզումից հետո նախկին հանրապետությունների քաղաքացիները դժվարությունները հեշտ հաղթահարեն, ազատ տեղաշարժի կրթության խնդիրները հենց այս շրջանակում են կարգավորում, և իհարկե վերջին կարևորագույն փաստաթուղթը ազատ առևտրի համաձայնագրի ստորագրումն էր։ Պայմանագիրը մեր արտադրողների համար տալիս է լրացուցիչ առավելություններ։ Այդ տեսակետից մենք շատ շահագրգիր ենք, որ մեր մոտ բիզնեսը կարողանա զարգանալ, որպեսզի լինեն հետ առավելություն։ ԱՊՀ տարածքում ազատ առևտրի համաձայնագիրը ստորագրվեց 1 տարի առաջ Սանկտ Պետերբուրգում։ Համաձայնագրին միացել են ԱՊՀ անդամ 8 երկրներ՝ Ադրբեջան, Ուզբեկստան, Թուրքմենստան, դեռ մտածում են։ Կառավարության ղեկավարների այսօրվա խորհրդի նիստի օրակարգում էր ազատ առևտրի գոտու ընդլայնման հարցը։ Հայաստանն այս դեպքում միայն խրախուսող է, քանի որ մեր երկիրը համաձայնագրին միացել է և այս ամսին էլ խորհրդարանը վավերացրեց այն։ ԱՊՀ վարչապետները համաձայնել են նաև միր միջպետական հեռուստաընկերության հիմքի վրա 24 ժամյալ լրատվական ծառայություն վերակազմավորել։ Նիստում ընդունվել է նաև տեղեկատվական հասարակության զարգացման գործողությունների ծրագիր առաջիկա 3 տարիների համար։ Հայաստանի վարչապետը նաև Յալթայի գործարար համաժողովին է մասնակցել, ճիշտ է, ֆորումին հայ գործարարներ չեն մասնակցում։ Ուկրաինայում Հայաստանի դեսպանը կասկած չունի, որ Յալթայի պես հանգստավայրը, որտեղ միության փլուզումից հետո ներդրումներ չեն արվել, հրաշալի դաշտ է հայ գործարարների համար։ Որևէ զարգացում չկա, և շատ ափսոսում եմ, որ նման բնություն, նման ծով, նման հրաշալի տեղում ներդրումներ չի կատարվում։ Հայաստան-Ուկրաինա շփումներն ԱՊՀ շրջանակներով չեն սահմանափակվում, դրանք ըստ Հայաստանի դեսպանի ջերմ են, դա էլ գալիս է վերևից։ Մեր երկրի նախագահը, պարոն Սարգսյանը, 2 անգամ այցելեց պաշտոնական այցով և աշխատանքային այցով Ուկրաինա, արժանացավ շատ ջերմ, շատ բարձր մակարդակի ընդունելության։ ԱՊՀ վարչապետների հերթական հանդիպումը Յալթայում եզրափակվեց երկկողմ շփումներով։ Սարգսյան Մեդվեդև հանդիպման մանրամասները ավելի ուշ։ ԱՊՀ 11 պրեմիերների հաջորդ հավաքը մայիսին է Մինսկում։ Սուսան Բադալյան, Տիգրան Բաբայան, Առաջին լրատվական, Յալթա։ Նյու Յորքում շարունակվում է Հայաստանի արտգործնախարարի աշխատանքային այցը։ Էդվարդ Նալբանդյանը մի շարք հանդիպումներ է ունեցել տարբեր երկրների պաշտոնակիցների հետ, քննարկել երկկողմ կապերին առնչվող հարցեր։ Էդվարդ Նալբանդյանի և Իռլանդիայի փոխվարչապետ արտգործնախարար ԵԱԿ գործող նախագահ Էմոն Գիլմորի հանդիպմանը, որին մասնակցում էր ԵԱԿ գլխավոր քարտուղար Լամբերտո Զանյերը, քննարկվել է ադրբեջանա-հունգարական գործարքի հետևանքով Ղարաբաղյան հիմնախնդրի կարգավորման գործընթացին հասցված վնասը։ ԵՀԿ գործող նախագահ բարձր է գնահատել բանակցությունների ճանապարհով խնդրի հանգուցալուծմանը հասնելու Հայաստանի հանձնառությունը։
Մաքում Ղազախստանի մշտական ներկայացուցչությունում Էդվարդ Նալբանդյանը մասնակցել է հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության անդամ երկրների արտգործնախարարների հանդիպմանը, որում քննարկվել են ՀԱՊԿ կանոնադրական մարմինների առաջիկա հանդիպումների օրակարգը։ Նալբանդյանի և Սլովենիայի նրապաշտոնակից Կարլ Էրջավեչի հանդիպմանը շեշտվել է, որ վերջին տարիներին երկկողմ գործակցությունը որակապես նոր մակարդակի վրա է բարձրացել։ Թուրքմենստանի արտգործնախարարի հետ հանդիպման ժամանակ անդրադարձ է եղել Թուրքմենստանի նախագահի Հայաստան կատարելիկայցի նախապատրաստական աշխատանքներին։ Նալբանդյանը հանդիպում է ունեցել նաև Վրաստանի իր պաշտոնակից Գրիգոլ Վաշաձեի հետ։ Մոնտենեգրոյի արտաքին գործերի և Եվրոպական ինտեգրման նախարարի հետ Էդվարդ Նալբանդյանի հանդիպմանն անդրադարձ է եղել երկու երկրների միջև իրավապայմանագրային դաշտի ձևավորմանը։ Նույն օրը երեկոյան Էդվարդ Նալբանդյանը մասնակցել է Ֆրանկոֆոնիայի միջազգային կազմակերպության անդամ երկրների պատվիրակությունների ղեկավարների պատվին Ֆրանսիայի արտգործնախարար Լորան Ֆաբիուսի տված ընդունելությանը, որին ներկա էին ՄԱԿ-ի գլխավոր քարտուղար Պան Կի-մունը, կազմակերպության անդամ երկրների արտգործնախարարներ։ Վաշինգտոնը դեմ է Ղարաբաղյան հակամարտության կարգավորման բանակցություններում ԵԱԿ Մինսկի խմբի ձևաչափի փոփոխությանը։ Նյու Յորքում պատասխանելով ադրբեջանական էխոթերթի լրագրողի հարցին նշել է Միացյալ Նահանգների փոխպետ քարտուղար Ֆիլիպ Գորդոնը։ Ամերիկացի պաշտոնյան հուսախապություն է հայտնել Մինսկի խմբի ձևաչափով բանակցություններում առաջընթացի բացակայության համար, սակայն ընդգծել, որ դա ամերիկյան կողմին մղում է կրկնապատկելու ջանքերը և որ Վաշինգտոնը ամբողջովին հավատարիմ է այժմյան ձևաչափին։ Խաղաղությունը ու կայունությունը Կովկասում մեծ կարևորություն ունեն ամերիկյան հետաքրքրությունների առումով։ Դա միայն տեղի ժողովրդի շահերը չի բխում։ Կովկասն առանցքային էներգետիկ միջանցք է և կարևոր աշխարհաքաղաքական գոտի, շեշտել է Գորդոնը, նշելով, որ բանակցությունների վրա բացասաբար անդրադարձավ Ռամիլ Սաֆարովի արտահանձնումը։ Դա Հայաստանին մղեց հետ քայլ անելու այն դիրքերից, որտեղ Հայաստանը կարող էր լինել բանակցությունների հաջորդ փուլում, նշել է նա։ Պատասխանելով մեր թղթակցի հարցին, Ֆիլիպ Գորդոնը նաև մեկնաբանել է ադրբեջանցի մարդասպանին զինծառայության վերադարձնելու վերաբերյալ ադրբեջանի պաշտպանական գերատեսչության տարածած տեղեկությունը։ Սաֆարովը պետք է մնար Հունգարիայի բանտում, կրելով ողջ պատժաժամկետը իր իսկապես սարսափելի ոճրի համար։ Ադրբեջան փոխադրվելու պարագայում նա, ինչպես և խոստացվել էր, պետք է իր ողջ պատիժը կրեր ադրբեջանական բանտում։ Սաֆարովի զինվորական կոչման բարձրացումը և տրված պատիվները անհամատեղելի են այն արժեքների և օրենքների հետ, որոնք մեր կարծիքով պետք է հարգվեին։ Այս պահի վերադարձը ակտիվ զինծառայության կրկին անգամ խորապես անհամատեղելի տեղելի է այն իրական պատժի հետ, որը նա այս պահին պետք է կրեդիտ լիներ։ Ամերիկյան սենատի անդամ Բարբարա Բոքսերը Իլհամ Ալևից պահանջել է Սաֆարովին վերադարձնել բանտ։ Սաֆարովի ազատ արձակումը սենատորը որակել է որպես ծայր աշյան մտահոգիչ և սադրիչ քայլ, որը միտված է սրելու տարածաշրջանային լարվածությունը։ Մարդասպանի ներումը հանդիսանում է օրենքի գերակայության սկզբունքի գրեհիկ անտեսում։ Ներելու մասին որոշումը գումարվելով նրան ցույց տրված հերոսին բնորոշ ընդունելությանը, արդարության և մարդու իրավունքների տարրական նորմերի խախտում է։ Ես խստորեն պահանջում եմ վերանայել ձեր որոշումը և հետևելով միջազգային օրենքներին Սաֆարովին վերադարձնել բանտ, որտեղ նա պետք է գտնվի իր սարսափելի առարկի համար, շեշտել է Բոքսերը։ Կոնգրեսի դեմոկրատական խմբակցության ղեկավար Հովարդ Բերմանը նամակով դիմել է պետքարտուղար Հիլլարի Քլինտոնին, կոչանելով կասեցնել Ադրբեջանի մասնակցությունը ՆԱՏՕ-ի գործակցություն հանուն խաղաղության ծրագրին։ Բերմանը նաև պահանջել է արգելել զենքի վաճառքը Աբշերոնյան հանրապետությանը, քանի դեռ Ալիևը չեղյալ չի հայտարարել ներման մասին որոշումը և Սաֆարովին չի զրկել իրեն նախկին ցուցաբերած պատիվներից։ Իլհամ Ալիևի գործողությունները Հովարդ Բերմանը որակել է իբրև ծաղր արդարադատության հանդեպ։ Կոնգրեսմենը շեշտել է, որ անհամբեր սպասում է պետքարտուղար Հիլլարի Քլինտոնի պատասխանին։ Հյուսային Կորեայի նման երկիր այս վերնագրով հոտվածը տեղ է գտել ամերիկյան տասնյակ միլիոնների հասնող ընթերցող ունեցող Ֆրեզնոբի պարբերականում։ Լրագրող Նելսին Դերանյան Ադրբեջանին համեմատում է Հյուսային Կորեայի հետ։ Մեկուսացված փոքր մի երկրում կա մի բռնապետ, որը հակակրանք է տածում ժողովրդավարության և մարդու իրավունքների հանդեպ։ Այս բռնապետն ու նրա մտերիմները չափից դուրս հարուստ են, մինչդեռ իր ենթակայության տակ գտնվող ժողովուրդը աղքատությունից հյուսվում է։ Նա անընդհատ աղմուկ է բարձրացնում իր սրով և սպառնում իր խաղաղասեր հարևանին։ Գրում է Ֆրեզնոբի հոտվածագիրը և շարունակում. Եթե դուք մտածում եք, որ այդ երկիրը Հյուսիսային Կորեան է, ապա դուք չարաչար սխալվում եք։ Իրականում դա Ադրբեջանն է, և այդ երկրի բռնապետը Իլհամ Ալիևն է, նախկին բռնակալ Հեյդար Ալիևի որդին, որը մեծ հարստությունների տեր է, մինչդեռ Ադրբեջանի ժողովուրդը բավականին աղքատ է։ Ադրբեջանն անընդմեջ սպառնում է արձակվել խաղաղասեր և քրիստոնյա Հայաստանի վրա։
Սակայն Ալիևն ունի նավթ, այնպես որ նա կարող է անտեսել ժողովրդավարությունը, արհամարել օրենքի գերակայությունը եւ ոտնարել մարդու իրավունքները։ Եզրափակելով հոտվածը լրագրողը գրում է, որ Ադրբեջանի եւ Հյուսիսային Կորեայի միակ տարբերությունը նավթն է, ինչը նշանակում է, որ Ադրբեջանը Միացյալ Նահանգների անպիտան եւ փուչ դաշնակիցն է։ Բացի դրանից, ինչպես տեսնում եք, մյուս բոլոր հարցերում այս երկու երկրները բավական ընդհանրություններ ունեն։ Եզրափակում է Ֆրեզնոբի հոտվածագիրը։ Արցախի նախագահ Բաքո Սահակյանը հրամանագիր է ստորագրել Լեռնային Ղարաբաղի Հանրապետության պետական սահմանը պաշտպանելիս ցուցաբերած արիության համար Լեռնային Ղարաբաղի Հանրապետության պաշտպանության բանակի գնդացրորդ Շարկային Վաղինակ Բաղդասարյանին մարտական ծառայություն մեդալով հետ մահու պարգևատրելու մասին։